Օրեր առաջ հրապարակվել է Transparency International կազմակերպության կոռուպցիայի ընկալման ցուցիչը 2022 թվականի զեկույցը։ Համաձայն զեկույցի Հայաստանի Հանրապետությունն այս վարկանիշում նահանջ է գրանցել։ Նահանջը սպասելի էր, որովհետև լապելն ու կոռուպցիան հեղափոխական դրոշակ դարձրածները իշխանության գալուց կարճ ժամանակ անց հայտնվեցին այս կամ այն կոռուպցիոն սկանդալի մեջ։ Որը բան հնարավոր չէ թաքցնել, պարոն Միրզյանը նույնպես լրացնելու է հայտարարագիր, բոլորը տեսնելու են այդ հայտարարագիրը և տեսնելու են, օրինակ, որքան վարկ է վերցրել բանկից այդ գույքը ձեռք բերելու համար, այնպես որ այդ ամեն ինչը մենք բոլորս, ես ինքս վարկ եմ վերցնում, որպեսզի օրինակ առանձնատուն գնեմ Զորաղբյուրում, հա։ Սա Նիկոլ Փաշինյանի աներձակ իշխանական պատգամավոր Հրաչի Հակոբյանն է, նա արձագանքում է իշխանության մեկ այլ վառ ներկայացուցիչ Արարատ Միրզոյանի 280 000 դոլարանոց առանձնատան մասին լրագրողի հարցին։ Ինչ խոսք չի կարելի չհամաձայնել պատգամավոր Հակոբյանի հետ, ակնհայտ բաները թաքցնել հնարավոր չէ, և քանի որ այդպես է, փոքրիկ խճանկար նաև Հրաչի Հակոբյանի թավշյա ձեռքբերումների մասին։ Երբ Հրաչի Հակոբյանը դերասանական կարիերայից հեղափոխական հզոր քայլերով անցում էր կատարում ազգային ժողովի պատգամավորի պաշտոնին, նա հայտարարագրել էր ընդամենը 1 հողամաս և 2 բնակարան բազմաբնակարան շենքում, նաև 2 ավտոմեքենա BMW X5 և Isuzu Axion մակնիշների։ Հատկանշական է, որ նրա հայտարարագրում այդ ժամանակ չկային ոչ դրամական միջոցներ, ոչ էլ եկամուտներ, միայն ներդրումներ ԱՐԱ-ի ընկերությունում։ Արդեն 2018 թվականի տարեկան հայտարարագրից պարզ է դառնում, որ նա օտարել է իրեն պատկանող 2 ավտոմեքենաները և ձեռք բերել Hyundai Sonata մակնիշի ավտոմեքենա 2 800 000 դրամով։ Հակոբյանն այս հայտարարագրում արդեն տեղեկություններ է ներկայացրել եկամուտների վերաբերյալ, որոնք կազմել են շուրջ 8.5 միլիոն դրամ, որից 4.5 միլիոն դրամը աշխատավարձ, իսկ մնացածը մեքենաների վաճառքից ստացված գումար։ 2019 թվականի հայտարարագրում Հրաչի Հակոբյանի հողամասներին ավելանում է եւս մեկը։ Բանկային հաշիվների մնացորդները, եթե տարեսկզբում շուրջ 1 971 000 դրամի չափով էին, ապա տարեվերջում գերազանցում էին 3 միլիոն դրամը, ինչպես նաև ավելացել է շուրջ 2000 եվրո և 4000 ԱՄՆ դոլար։ 2020 թվականի տարեկան հայտարարագրում Փաշինյան և Հակոբյան զույգի բարեկամն արդեն նշել է, որ միանձնյա սեփականության իրավունքով ձեռք է բերել առանձնատուն Զորաղբյուրում 12.5 միլիոն դրամով, իսկ Hyundai Sonata-ն փոխարինել է առավել նոր ու թանկարժեք Honda CR-V մակնիշի ավտոմեքենայով, որը ձեռք է բերել 7.5 միլիոն դրամով։ 2021 թվականի տարեկան հայտարարագրից պարզ է դառնում, որ պատգամավորն այս անգամ Զորաղբյուրում միանձնյա սեփականության իրավունքով 6.264.000 դրամով ամառանոց է ձեռք բերել։ Փաստորեն Զորաղբյուրում առանձնատնից բացի նորաթուղ պատգամավորը նաև ամառանոց ունի։ Այդ հայտարարագրում առկա է նաև պարտավորություն վարկի տեսքով 11% տոկոսադրույքով 13.5 միլիոն դրամ մայր գումարի մնացորդով։ Եթե ես ասեմ ինչով եմ ձեզ զարմացնելու, դուք էլ չեք զարմանա, դրա համար չեմ ասի։ Համացանցը, լրատվամիջոցներն ու Հակոբյանը։ Հիշեցնենք, դեռ 2020 թվականին ռուսաստանյան աղբյուրները հայտնել էին Ռուսաստանի Դաշնության մաքսային ծառայության աշխատակիցները Կրասնոդարի օդանավակայանում արգրավել են մաքսանենք ծխախոտի 2700 տուփ և տարբեր ապրանքանիշերի տուփերի վրա հայկական ակցիզ է եղել։ Ըստ հաղորդագրությունների, ապրանքը Կրասնոդարի և Դուշանբեի կանգառներով Հայաստանից Աֆղանստան էր տարվում։ Ընդ որում նշվում էր, որ տրանզիտային օդանավը պատկանում է Հայաստանի արտակարգ իրավիճակների նախարարությանը։ Հայաստանյան լրատվամիջոցները տևական ժամանակ փորձում էին պարզել, թե ում է պատկանում Մաքսանեն Գուղեբերը։ Շոշափվում էին Նիկոլ Փաշինյանի կնոջ եղբոր, պատգամավոր Հրաչի Հակոբյանի, ՊԵԿ փոխնախագահներ Ռաֆիկ Մաշադյանի ու Շուշանիկ Ներսիսյանի, Զվարթնոց օդանավակայանի արևմտյան մաքսատան պետ Տիգրան Զաքարյանի, ինչպես նաև Armenia Tobacco Company ՍՊ սեփականատեր ՊԵԿ նախկին նախագահ Վարդան Հարությունյանի անունները։ Աղմկահարույց թեմային անդրադարձել էր նաև Հայաստանի երրորդ նախագահի պես Վատիկանում նախկին դեսպան Միքայել Մինասյանը։ Ինչ կապ ունի Նիկոլ Փաշյանը այդտեղ։ Քայլի։ Նիկոլ Փաշյանը ըստ օպերատիվ տվյալների ունի ուղիղ կապ, որովհետև այստեղից խնդրում ուշադրություն։ Սիփան Փաշինյանը, կազմակերպելով, որը Նիկոլ Փաշյանի եղբորորդին է, կազմակերպում է Հայաստանում այդ բիզնեսը հայտնի շրջանակներից, բայց չենք մտնում, որտեղ մեզ հետաքրքիր չի,
կազմակերպում է այդ բիզնեսը, գնում է այդ սիգարետ, ուրեմն ծխախոտների քանակը և որոշում է արտահանել, որովհետև ունեն հնարավորություն դա վաճառելու Ռուսաստանում։ Իդեպ այն ինչ որ ես ասում եմ, ռուսական հատուկ ծառայությունները ունեն դրա փաստերը և նաև Հայաստանի հատուկ ծառայությունները ունեն դրա փաստերը, եթե արդեն չէ ոչնչացրել, որովհետև արդեն 20-25 օր է Հայաստանի իշխանությունները զբաղված են հետքերի ոչնչացման և փորձում են հնարավորինս ամբողջ այդ ուրեմն փաթեթները շտկեն։ Եվ այստեղ է գալի Աֆղանստանը, որովհետև Աֆղանստանը միջազգային այդ մաքսանենքները գիտեն, որ ամբողջ փաթեթների մեջ պետք է գրած լինի Աֆղանստան, որովհետև Աֆղանստանը չի ենթադրում ակցիզային դրոշմանիչներ։ Հետևաբար դու կարող ես ասել, որ ես արտահանում եմ այնտեղ, որպեսզի քեզ քո մաքսայինը թույլ տա, որ դու արտահանես։ Հետևաբար Սիփանը, երբ որ այս սկսում է սահ կազմակերպել, հասկանում է, որ չի կարող շրջանցել ամենայն հայոց աներձակին, որովհետև Աննա Հակոբյանն է այն մարդը, որ որոշում է ով և ինչ պետք է անել մաքսային տեսությունով, որովհետև այնտեղ ինքը ունի դրածո։ Շուշաննա Ներսիսյանը, որը ավելի հայտնի է Նակոլկա Շուշո մականունով, եւ ուրեմն դիմում են Հրաչյա Հակոբյանին, Հրաչյա Հակոբյանը համաձայնեցնում է Աննայի հետ, Աննան զանգարում է եւ կանաչ լուսերը վառվում են եւ կարանտինի պայմաններում մի ամբողջ ինքնատիր մաքսանենք ապրանքով մեկնում է Հայաստանից, հասկանում եք, չէ՞, որ դա անհնարին է մինչև ամենաբարձր մակարդակի օքեյները, այդ ինքնաթիռը պետք է գնա Աֆղանստան, հայտնվում է Կրասնադարում, որտեղ որ դիմավորում են Ռուսաստանի հատուկ ծառայությունները եւ սկսում է քրեական գործ։ Հետքը դեռ նախորդ տարի ապրիլին ուշադրություն էր հրավիրել հայտարարագրերի ռեեստրում Հրաչյա Հակոբյանի կողմից մի քանի շրջանցումների վրա։ Պարզել, որ Հակոբյանն իր մոր Կիմա Մկրտչյանի բաժնե մասերը չի հայտարարագրել հայտարարագրերի շահերի հայտարարագիր բաժնում։ Պատգամավորը հավանաբար մոռացել է նշել, որ իր մայրը փայատեր է երկու դարեսկիզբ և Նիկան հրատարակչություն ՍՊԱ-ներում։ Հետքը նաև տեղեկացրել էր, որ ԿՊԱ-ական պատգամավորը ևս ընկերություն ունի Բ26 ՍՊԱ-ն, որը զբաղվում էր հանրային սննդի կազմակերպմամբ։ Դրա գործունեությունը թեև ներկայումս ժամանակավորապես դադարեցված է, սակայն ՍՊԱ-ն լուծարված չէ։ Հակոբյանը Բ26-ում ունեցած 100% բաժնամասը ներկայացրել է միայն բաժնային արժեթղթեր և այլ ներդրումներ բաժնում։ Իսկ շահերի հայտարարագիր հատվածում այդ մասին, ինչպես մոր ունեցած բաժնե մասերի մասին, որևէ նշում չկա։ Իդեպ Հրաչյա Հակոբյանը նաև թանկարժեք հանգստի սիրահար է, 2021 թվականին համացանցում կադրեր էին հայտնվել, որտեղ երևում էր, թե ինչպես են ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանը, նրա կինն ու իշխող խմբակցության պատգամավորներ Էդուարդ Աղաջանյանն ու Հրաչյա Հակոբյանը սեպտեմբերի սկզբին ժամանակ անցկացրել գերթանկարժեք ծառայություններով հայտնի հունական կղզիներից մեկում, գործարար Վիվարո բուքմեյքերական ընկերության հիմնադիր Վիգեն Բադալյանի հետ։ Հիշեցնենք, սա 44-օրյա պատերազմ մից 1 տարի անց էր։ 2022 թվականին 168 անդրադարձել էր պատգամավոր Հակոբյանի հանգստի մեկ այլ դրվագի։ Երբեմն օրավարձով աշխատող սերիալային դերասանը երեխաների հետ հանգստանում էր ԱՄՆ Կալիֆոռնիայի նահանգի Սան Դիեգոյի բարձրակարգ հյուրանոցներից մեկում։ Այս հյուրանոցում Հրաչյա Հակոբյանի կեցության սենյակների միջին արժեքը ներառյալ հարկերը տատանվում են 220 հազարից 400 հազարի սահմաններում մեկ գիշերակացի համար, կախված նախաճաշի կամ այլ լրացուցիչ ծառայությունների ներառումից։ Իսկ ամեն բան այնքան գեղեցիկ էր սկսվել։ Եկել է ժամանակը փակելու խնամի ծանոթ բարեկամով Հայաստանի էջը և բացելու քաղաքացիական Հայաստանի էջը։ Պարզվեց, Փաշինյանն այդ էջը չէր փակել իր մերձավորների առաջ։ Հիշենք միայն, որ այս հայտարարությունից հետո ազգային ժողովում հայտնվեցին Աննա Հակոբյանի եղբայր Հրաչյա Հակոբյանը և Նիկոլ Փաշինյանի եղբոր օրթին Սիփան Փաշինյանը։